Բարև ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ֆրանսիո թերեսևրի Թաշնակիրի վավերացման քորձին։ Հայադյացությունը այդ ժամանակներեն ի վեր չէ բացած։ Արցախի մեջ անգախտի դորդներու բացակայության պայմաններուն չկա փոխհրացկության խնդիրները կարգավորելու մեխանիզմներ։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության Պետական Ռադիոն կշարունակի աշխատիր իր ունկնդիրներու համար։ Աթեն կթադաբարդած է Հունաստանի նախագահի վրա Անկարայի հարցակումները։ Արեմադյան Հայաստանի Վան նահանգի 3 տարբեր գետերուն ցնահույսեր տեղի ունեցած է։ Ագունք համույթը կներկայանա համերգով։ Ֆրանսիան 1920 թվականին ոչ միայն թաշնագիտներու քերակույն խորհրդի անդամ եղած է, այլ եւ նախագահած է այն։ 1920 թվականի ապրիլին Սանրեմոյի կոնֆերանսի շրջանակներուն Ֆրանսիան արդեն ընդունած է 1920 թվականի մարտի 22-ին 26-ը Շուշի շրջանին հայերու թեմիրակորձված չարտերուն հաջորդած պատմական, իրավական եւ քաղաքական այն փաստը, որը Արցախը դարձած է 1920 թվականի Հայաստանի Հանրապետության անբաժանելի մասը։ Ֆրանսիան ստորագրեց միջազգային խաղաղության թաշնակիրը Սևրի մեջ եւ ինքը ստացավ վավերագրերը։ Ադրբեջանի նախագահը իրականության գսպարնա ոչ միայն դիգին Վալերի Բեգրեսին, այլ եւ փոլոր ֆրանսիացի կամ այլ ընդերված բաստոնյաներուն, ովքեր կմեկնին Ադրբեջանի գոմե բռնազավթված Արցախ։ Վաղուց ժամանակն է, որ Ֆրանսիան պատճառ գտնե վավերացնելու համար Սևրի թաշնակիրը եւ պաշտպանե ոչ միայն Արցախահայությանը, այլ եւ ֆրանսիացի ընդերված բաստոնյաներուն, ովքեր կծրագրեն օգնել վերջին արցախյան պատերազմի ժամանակ դուժած հայերու ընտանիքներուն։ Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը Բաքուի մեջ հայերու չարտերու 32-րդ տարելիցի գաբակցությամբ ուղեր ցղած է։ Ուղերցին մեջ մասնավորապես նշած է. 32 տարի առաջ այսօրը սկիզբ արած Բաքուի հայերու թեմիրակորձված չարտերը պետական հովանավորչությամբ հայադյացության ուղիղ հետևանք էին։ Այսօր գլրանա այդ չարտերու 32-րդ տարելիցը, որը թիվով 3-րդն է Բաքուի մեջ հայերու թեմ 1905 թվականին եւ 1918 թվականներուն զանգվածային չարտերեն ետք։ 1990 թվականի հունվարի 13-19 ու նաև մինչ 20 Ադրբեջանի մայրաքաղաք Բաքուի մեջ տեղի ունեցած հայկական չարտերու հետևանքով սպաննվեցան, խոշտանգումի ենթարկվեցան բազմաթիվ հայեր։ Մինչ այդ վայրակությունները Բաքուի մեջ կապրեր 230-250 հազար հայ։ Փաստերը կվկային, որ չարտերուն աճակցած են իրավաբահ մարմինները, կոմունալ ծառայության աշխատողները, շտաբօգնության բժիշկները։ Դարբեր դվյալներով սպանված է մինչև 450 ու ավելի մարդ։ Խոսքը էթնիկ զդումներու եւ ցեղասպանության ադրբեջանական քաղաքականության մասին է, որու հիմքը հայերու նկատմամբ պետական աջակցությամբ հայադյացությունն էր։ Հայասպանությունը ասկությամբ հային խոշտանգելը խրախուսված է Ադրբեջանի իշխանության մարմիններու գոմե։ Միջազգային համաշխարհային հանրությունն ու հատկապես մարդու իրավունքներու պաշտպանության մանդատ ունեցող միջազգային կառույցները պետք է վճռական քայլերով նպաստեն հայադյացության ու թշնամանքի թադաբարդելի քարոզչությունը կանխելուն։ 2020 թվականի զինաթաթարը թաթարեցուց 6 շաբթվապատերազմը Արցախի եւ անոր շրջակայքին, սակայն բարբերական փոխհրացությունները հետ պատերազմյան շրջանին կստեղծեն անգայուն իրավիճակ, ԳԲՆԹ HRW-ն։ Ըստ հրաբարակման, ռազմական գործողություններ ու շարունակվող դեպքերը կսպառնան Արցախի քյուղերուն եւ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով բնակվող հայկական գողմի խաղաղբնակիչներու անվտանգությանը։ Իր զեկույցին մեջ իրավապաշտպան գազմագերբությունը կփաստի Ադրբեջանի մեջ կշարունակեն գալանքի դակ պահել եւ թադաբարդել դարբեր ժամկետներով ազգությամբ հայ գալանավորներուն։ Բազմաթիվ հայ ռազմակերիների ընդարգված են թաժան եւ արժանապատվությունը նվաստացնող վերապերմունքի եւ խոշտանգումներու։ Human Rights Watch իրավապաշտպան գազմագերբության այս տարվա Հայաստանին վերաբերող զեկույցը։ Արևմտյան Հայաստանի ռադիոն բացման օրենի վեր կշարունակե իր հայանպաստ գործունեությունը համայն հայության մեր ունկնդիրներուն ներկայացնելով բացառապես իրական լուրեր ու պատմություններ, ինչպես Արևմտյան Հայաստանեն, այնպես էլ ամբողջ աշխարհեն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը կարևորեց ռադիոյի թերը, ընդգծելով, որ ամեն ինչ կգադարվի Արևմտյան Հայաստանի հայության համար ամենաբարձր մագարտակով։ Խոսքը փոխանցեց Վարչապետ Սեդամելիկյանին, ով անդրադարձավ, որ ռադիոն պիտի գործի 24 ժամ, դարբեր հաղորդումներով, մասնավորապես նշելով, մեր հայրենագիտները այնտեղ մինակ չեն, գա Հայաստանի Հանրապետությունը, որ անոնց համար կատարած է արդեն բավականին մեծ գործ ու կշարունակե, եւ մենք պետք է կարողանանք մեր ռադիոհաղորդումները ճիշտ կազմենք,
Որպես արեմտյան Հայաստանի Հանրապետության մեր հայրենագիտները հասկանան, որ իրենք մինչև այսօր չնայած կրոնափոխեն, չնայած ուրիշ օտար լեզվով գխոսին, բայց պահպանած են հայկական մշակույթը, եզրափակելով խոսքը սավ. Արեմտյան Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերենն է, և մեր հայրենագիտները պետք է պատրաստ լինեն խոսելու միևնույն լեզվով. Աթենքը գտադաբար 1914-1923 թվականներուն Օսմանյան գայսրության մեջ բոնդացի հույներու ցեղասպանության վերապերյալ հայդարարություններու պատճառով Հունաստանի նախագահ Կատերինա Սակելարոբոլուի վրա Անկարայի հարձակումները, հերթական անգամ խախտելով Թիվանագիտական պրակտիկայի դարական կանոնները, թուրքական կողմը կհարձակվի Հունաստանի բարձրաստիճան պաշտոնյայի տվյալ բարակային Հանրապետության նախագահի վրա, թուրքական կողմը ցավոք կրկին կխեղաթյուրե իրականությունը և կախնի կբահե ոչ միայն այն, ինչ եղած է անցյալին, այլ և իր ընթացիկ քաղաքականությունը, որու շրջանակներուն ամենօր կխախտե միջազգային իրավունքը, լարվածություն կստեղծե երկու երկիրներու միջև, ընդգծած են Հունաստանի արդաքին քաղաքական քերադեշության մեջ։ Ավելի վաղ Հունաստանի նախագահ բոնդացի հույներու գոտորածները անվանած էր ցեղասպանություն։ Թուրքիո արդաքին գործերու նախարարը այդ հայտարարությունները որակած է անհիմն։ Արեմտյան Հայաստանի Վան նահանգի Բահչեսարայ մայրուղի 3 տարբեր գետերուն մեծ ցնահույսեր տեղի ունեցած է։ Ցերնարգված միջոցառումներու արդյունքին ջանշին ընկերության խումբերը փրկած են արգելափակված մեքենաներուն մեջ գտնվող քաղաքացիներուն և նախազգուշական նկատառումներով փակել ճանապարհը։ Բադարի կապակցության Վանի 100-ամյակ համալսարանի ճրային տնտեսության ֆակուլտետի դոկտոր Մուստաֆա Ակուշն արձագանքած է. «Մենք կվերադառնանք, քանի որ ճանապարհը փակ է, այս տարածաշրջանը շատ կարևոր է»։ Դիկրիս կետի հոսող ջուրի մեծ մասը հոսք է գտապվի, եթե այս շրջանին ցույն կտեղա, կնշանակե, որ բոլորի համար, ովքեր կօգտագործեն դիկրիսի ջուրերը հողագործության և այլ կարիքներու համար, ուստի այս շրջանները ռազմավարական նշանակություն ունին։ Ագունկ պետական ազգագրական համույթը Արնո Բաբաջանյան համերգասրահին մեջ հանդես կուքա ելույթով, որը տեղի կունենա հունվարի 24-ին ժամը 7-ին։ Այնուհետև համույթը կմեկնի Մոսկվա մի քանի համերգ ներկայացնելու և հայ երգը բարն ու երաժշտությունը տարածելու նպատակով։ Նշենք, որ Հայաստանի պետական ֆիլհարմոնիայի ագունկ ազգագրական համույթը Հայաստանի մեջև աշխարհի տարբեր փեմաարտակներուն դարիներ շարունակ բարձր մագարտակով կներկայացնե հայ ազգային արվեստը, սկզբունքորեն պահպանելով ազգային երաժշտական ու մշակութային արժեքավոր սովորույթներն ու ավանդույթները։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական կորանի դիսական բարերքը։ Տեսահոլովա գյամփոխչական դարբերը կներկայացված է Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։